որ մարդը անձնական ընտրություն ունի, չգիտեմ, iPhone 17 գնի, թե մի հատ լավ դիպուկահար զենք իր համար։ Հերոսներ պետք չեն, հերոսներ չպետք է լինեն, որովհետև հերոսներ ծնվում են, եթե համակարգը լավ չի աշխատում։ Հա, կարծում եմ բոլոր կայացած երկրներն էլ այդ համակարգերի վրա են հիմնված աշխատող, ժամացույցի պես աշխատող համակարգի վրա են հենվում։ Խաղաղությունը երբևէ տեղի չի ունենում, եթե դու թույլի դերից ես հանդես գալիս։ Մեռած մարդը կամ մեռած պետությունը էլի խաղաղ է։ Ամենախաղաղ ժամանակը ժամանակ է գալիս։ Ոչ մեկ էլ քեզ չի անհանգստացնում։ Ահագին էմոցիոնալ է հատկապես մայիսի 28-ը Սարդարապատի խորհուրդը այդ տիպի ճգնաժամային իրավիճակում պետականության կայացումը տեղի ունեցել Սարդարապատից հետո։ Բայց պատերազմի օրերը համեմատած պատերազմից հետո օրերի հետ ես որոշ դրվագներով կամ որոշ ասպեկտներով համարում եմ իմ կյանքի վերջին երջանիկ օրերը։